Երբ նոր առաջին քայլերը սեյանում Հայաստանում սեփական բիզնեսը սկառուցելու ուղությամբ այնպիսի զգացողություն ունեի, ասես սկսում եմ խաղալ մի խաղ լի տարատեսակ չգրված օրենքներով, որոնք ամեն կերպ խանգարում են եւ խոչընդոտում են իմ որպես կնոջ առաջխաղացման հնարավորությունները։ Իսկ հանդիսատեսն էլ ամեն կողմից վանկարկում է, որ այս խաղը կանանց համար չէ։ Եթե անկեղծ, ինձ հաճախ էր գայթակղում խաղադաշտը լքելու միտքը։ Բայց հոգուս խորքում ես գիտակցում էի, որ դա ինձ համար փախստի ճանապարհ պարզապես լինելու։ Որպես արդյունք, ես դառնալու էի մեկն այն բազմաթիվ կանանցից, ովքեր խուսափելով պատասխանատվություն ստանձնել սեփական կյանքի համար, նախընտրում են բողոքել Հայաստանում առկա կանանց համար դժվար պայմաններից եւ ոչ մի քայլ չեն նախաձեռնում իրավիճակը բարեփոխելու համար։ Հիմա խնդրում եմ մի պահ նայեք ձեր շուրջը եւ ուշադրություն դարձրեք այս սրահում գոյություն ունեցող որևիցե մի առարկայի։ Կարծում եմ կհամաձայնեք, որ այդ առարկաներից յուրաքանչյուրը լույս աշխարհը եկել որոշակի կանխորոշված ճակատագրով, որին համահունչ են ապրելու է իր ամբողջ կյանքը։ Կարևոր հիշեցում եմ ուզում անել, ընկերներ, եւ դա այն է, որ մարդ էակը, այդ թվում նաեւ կին էակը, կամ ինչպես ժողովուրդն է սիրում ասել, կին արմատը անշունչ առարկա չէ։ Կյանքի ցանկացած իրավիճակում ինչպիսին էլ որ լինեն հանգամանքները, մեզանից յուրաքանչյուրը ունի ընտրության հնարավորություն։ Եվ մեր կատարած յուրաքանչյուր ընտրությամբ մենք իրոք կերտում ենք մեր կյանքը։ Այսպիսով, հասկանալով, որ ես ավելին եմ, քան իմ աշխատասենյակի գրասեղանը կամ համակարգչիս մկնիկը, ես որոշում կայացրի խաչ քաշել բոլոր այն պատրվակների վրա, թե ինչու ես լինելով Հայաստանում ապրող եւ գործող իգական սեռի ներկայացուցիչ չեմ կարող հասնել այն բոլոր բարձունքներին, որոնց ցանկանում եմ։ Ես որոշում կայացրի չվատնել կյանքս, սպասելով կնոջ իրավունքները պաշտպանող հերթական օրենքների ընդունմանը կամ հասարակության մտածողության փոփոխությանը։ Չէ՞ որ նման դեպքում ես ըստ էության զրկելու է ինձ իմ ամենակարևոր իրավունքից, այն է կյանքիս առաջնորդը դառնալու եւ կյանքս ստեղծագործելու իրավունքից։ Եվ այս գաղափարն այսպես ուսապարկիս մեջ ես ճամփա ընկա դեպի իմ նվիրական երազանքը։ Իմ բիզնես գործունեության բնույթը հաշվի առնելով, ես արդեն իսկ պատրաստ էի, որ գործ եմ ունենալու առավելապես արական սեռի ներկայացուցիչների հետ։ Եվ հանդիպման առաջին իսկ վարկյաններից ինձ համար պարզ էր դառնում, որ նրանցից ոմանք ընդունել են իմ գործնական հանդիպման առաջարկը զուտ քաղաքավարությունից կամ գուցե հետաքրքրվածությունից դրտված, կային այնպիսիները, որոնց համար կնոջ հետ գործնական հանդիպում ունենալը երևի թե ավելի շատ ինքնահաստատվելու միջոց էր։ Եվ որոշ դեպքերում էլ ես ստիպված էի ընդունել եւ հաշվի նստել այն փաստի հետ, որ գործ եմ ունենում այնպիսի անհատականությունների հետ, ում մտածողությունը ուղիղ համատական է իրենց համակարգչի քառակուսի էկրանի։ Եվ ես դեռ չէի հասցնում ներկայացնել իմ առաջարկը, երբ այդ մարդկանց աչքերում փայլում էր թերահավատությունը եւ այն պարզ ասում էր ինձ, իակամ շատ բաներ ասում, օրինակ իբր խես եկել, ով ա քեզ ուղարկել, այդ ձեր եվրոխորհրդի պրինցիպները ստեղ ընդհանրապես չեն գործում, կամ իբր ինչ կարաս տաս մեզ, մենք արդեն սաղ գիտենք, սաղ լավ ա, կամ էլ լավագույն դեպքերում նրան գուցե ուղակի ասեին, որ լավ ես անում, ինչ անում ես, բայց իզուր ես անում, կին արմատը չպտի զբաղվի բիզնեսով։ Էլ չշարունակեմ, կարծում եմ պատկերացրիք։ Եվ բնական է, որ շարունակաբար նման անլուրջ վերաբերմունքին եւ թերահավատությանը արժանանալը միաժամանակ մի քանի ասեղի ծակոցի նման ցավոտ էր։
սակայն բողոքելը, դժգոհելը ինձ համար տարբերակ չէր եւ պետք էր լուծում գտնել։ Այսպիսով, մի անգամ նախաճաշից ժամին սովորականի նման ինձ մինչև պրունկը թեյ լցրի եւ դեռ չէի հասցրել նստել նախաճաշից սեղանի, երբ մտքումս փայլատակեց հետեւյալ միտքը։ Գործընկերներիս բաժակները մինչև պրունկը լցված են այնպիսի գաղափարներով, այնպիսի համոզմունքներով, որոնք միանգամայն հերքում են հայ կնոջ նրա հնարավորությունների, նրա կարողությունների նկատմամբ լուրջ վերաբերմունքը, վստահությունը եւ հարգանքը։ Եվ այդպես մտածող խմում էի թե ես, եւ երբ նայեցի այդ դատարկ բաժակիս հատակին, ինձ համար պարզ դարձավ հետեւյալը։ Միմիայն Հայաստանում գործող ուժեղ, ինքնավստահ, համարձակ կանայք կարող են դատարկել մեր հասարակության շատ եւ շատ անդամների կանանց նկատմամբ անիմաստ կարծրատիպերով մինչեւ պռունկը լցված բաժակները։ Եվ իմ կողմից, իմ գործընկերների բաժակները դատարկելու գործընթացը բնական է, որ հեշտ չէր։ Սակայն ժամանակի ընթացքում գործընկերներս սովորեցին լսել ինձ առանց ամեն կես րոպեն մեկ ընդհատելու, ինչպես անում էին առաջ, կամ նրանք սովորեցին հարգանքով, վստահությամբ վերաբերվել իմ կողմից ներկայացվող գաղափարներին, առաջարկներին, եւ շուրջ 1 տարի անցել իմ առաջին գործնական հանդիպումից, եւ ես իրոք ուրախ եմ արձանագրել, որ գործընկերներիս շրջանում այսօր վայելում եմ այն հարգանք, այն վստահությունը եւ լուրջ վերաբերմունքը, որին իմ կարծիքով թե ես որպես անհատականություն եւ թե գործընկեր եւ թե իմ արած աշխատանքը իսկապես արժանի։ Հիմա մի հարց ունեմ ձեզ։ Երբևէ ֆիքսել եք արդյոք տղամարդկանց դեմքի արտահայտությունը այն պահին, երբ նրանք տեսնում են օրինակ, թե ինչպես է կինը, այդ կին էակը կամ կին արմատը իր գլխավերևում պահում, օրինակ 150 կիլոգրամանոց ծանրաձողը, կամ երբ կինը ինքնավստահ համարձակ ձևով ամբյոնից բարձրաձայնում է շատ նորարար, շատ հետաքրքիր գաղափարներ, կամ երբ այդ կինը շատ դիպուկ կերպով հիշեցնում է հարգել իր արժանապատվությունն այն տղամարդուն, ով շատ պատահմամբ իբր թե մոռացել է դրա մասին։ Եվ իմ կարծիքով, ընկերներ, նման դրվագներում թե մեծ, շատ նշանակալից, եւ թե փոքր եւ առաջին հայացքից աննշան տեղի ունենում իրական փոփոխությունը։ Համաշխարհային համբավ ունեցող ճարտարապետ Դուք Մինստեր Ֆյուլերը ժամանակին ասել է. Դու չես կարող ինչ-որ բան փոխել ներկա իրականության դեմ անընդհատ պայքարելով։ Ինչ-որ բան փոխելու համար դու այնպիսի մոդել պետք է կառուցես, որ ինքնըստինքյան դուրս է մղելու արդեն գոյություն ունեցող մոդելը։ Եվ դա է պատճառը, ընկերներ, որ ես այդքան հավատացած եմ, որ հայ կնոջը որպես զոհ, որպես անպաշտպան թույլ էակ ներկայացնելու փոխարեն անհրաժեշտ է կրթել կանանց վեր կանգնել իրենց բախտ վիճակված հանգամանքներից, իրենց ծնողների եւ դաստիարակության սոցիալական միջավայրի այդ շղթաներից, անհրաժեշտ է կրթել կանանց դառնալ սեփական կյանքի առաջնորդը եւ ստեղծագործել սեփական կյանքը։ Եվ Մալալա Յուսաֆզան այս գաղափարի ամենավառ ներկայացուցիչներից մեկն է ինձ համար։ Այն պայմանները, որոնցում ծնվել ու մեծացել է Մալալան, ոչ մի կերպ չեն կանխորոշում, որ 17 տարեկան հասակում նա դառնալու է համաշխարհային պատմության ամենաերիտասարդ Նոբելյան մրցանակակիրը, եւ իր օրինակով է ոգեշնչելու միլիոնավոր կանանց ամբողջ աշխարհում։ Իհարկե, շատ մարդիկ փորձում են այս կամանկերպ արդարացնել Մալալայի ֆենոմենը։ Գուցե նա հաջողակ մեկն էր, գուցե նրա բախտը բերեց, գուցե
նա ուներ իր ընտանիքի եւ հատկապես հոր օժանդակությունը։ Բայց այս ամենին Մալալան ունի իր պատասխանը եւ նա ասում է. Այո, հայրս անվանեց ինձ Մալալա, բայց նա չէ որ դարձրել է ինձ Մալալա։ Ես ինքս եմ ընտրել այս կյանքը։ Ընկերներ, երկիր մոլորակի ցանկացած անկյունում էլ գտնվող յուրաքանչյուր կնոջ կյանքում էլ այո, կան դժվարություններ, կան խոչընդոտներ, կան սահմանափակող արտաքին հանգամանքներ։ Կյանքի այս կամ այն փուլում մենք բոլորս էլ լուր կամակատարներ ենք այն դերերի, որ հասարակությունը, ընտանիքը հրամցրել է մեզ։ Բայց ով է ասել, որ մենք դատապարտված ենք այդ դերերին մինչև մեր կյանքի վերջ։ Ով է ասել, որ մենք չենք կարող դառնալ մեր կյանքի գլխավոր սցենարիստը եւ ընտրել այն դերը, որն ամենաշատն ենք ուզում խաղալ։ Բայց ինչպես արդեն նշեցի, ընտրություն կատարելը թե քաջություն եւ թե պատասխանատվություն է պահանջում։ Հարի Փոթեր գրքի հեղինակ Ջոն Ռոուլինգը ժամանակին ասել է. Գալիս է մի պահ կյանքում, երբ էլ չես կարող մեղադրել ծնողներիդ քեզ սխալ ճանապարհով տանելու համար։ Երբ դու բավականաչափ մեծ ես, ղեկը քո ձեռքը վերցնելու համար, պատասխանատվությունն արդեն քո ուսերին է։ Իմ խորին համոզմամբ ոչ Հայաստանում, ոչ էլ առհասարակ աշխարհի որևիցե երկրում, երբեք չեն լինելու կանանց համար ինքնառեալիզացման լավագույն հավասար պայմանները։ Միշտ էլ ցանկացած հասարակությունում էլ լինելու են կանայք, ովքեր պարզապես քաջություն չեն գտնելու իրենց մեջ գնալ սեփական երազանքի ճանապարով։ Եվ որպես մխիթարանք այդ ցավոտ իրականությանը, նրանք սկսելու են մեղադրել իրենց ծնողներին, իրենց ամուսիններին, իրենց եղբայրներին, ովքեր չգիտես ինչու ուղղակի չթողեցին, որ իրենք ժամանակին գնան իրենց երազանքի հետևից։ Եվ միշտ էլ ցանկացած հասարակությունում էլ լինելու են Մալալաներ եւ Օպրաներ, Շանելներ եւ Կյուրիներ։ Կանայք, ովքեր վեր են դասելու իրենց կյանքը արժանապատիվ ապրելու կարևորությունը ամեն տեսակի խանգարող հանգամանքներից։ Ես ինքս այսօր այստեղ չէի լինի, եթե ժամանակին կյանքից ղեկը հանձնած լինեի արտաքին հանգամանքներին կամ շրջապատող մարդկանց սահմանափակ մտածողությանը։ Փոխարենը ես որոշում կայացրի դառնալ իմ նավի նավապետը եւ նույնն էլ կոչ եմ անում նաեւ ձեզ։ Ու անկախ նրանից մասնակցել եք այս տարվա ընտրություններին թե ոչ, վստահեցնում եմ ձեզ, ընկերներ, որ ձեր կյանքի ամենակարևոր ընտրությունը դեռ առջևում է։ Դուք դեռ պետք է որոշեք, թե ում եք տալու ձեր կյանքի ամենակարևոր քվեն։ Եվ համոզված եղեք, որ սա այն եզակի դեպքն է, երբ դուք մի անգամ այն իրավասու եք ընտրություն կատարելու հենց ձեր օգտին եւ դառնալու ձեր իսկ կյանքի առաջնորդը։ Էգզիստենցիալ մտածող Ժան-Պոլ Սարտրը ժամանակին ասել է, որ մեզանից յուրաքանչյուրի պատասխանատվությունը շատ ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք։ Մեր կատարած յուրաքանչյուր քայլով մենք պատասխանատու ենք մարդկության առաջ։ Նմանապես MIT տնտեսագետ Էսթեր Դուֆլոյի կատարած համահեղինակած վերջին ուսումնասիրությունը տպագրված Forbes ամսագրում փաստում է, թե որքան կարևոր է կին առաջնորդների դերը երիտասարդ կանանց մեջ կյանքի նկատմամբ մեծ ցկտումներ արտնացնելու գործում։ Միևնույն ժամանակ այդ նույն հաջողակ կին ձեռներեցների կամ կին քաղաքական գործիչների դերը անչափ կարևոր է երիտասարդ կանանց ծնողների իրենց դուստրերի նկատմամբ ունեցած կարծրատիպերը կոտրելու եւ հաղթահարելու գործում։ Այսպիսով, ընկերներ, եկեք գիտակցենք, որ մեր կատարած յուրաքանչյուր քայլով մենք ոչ միայն կերտում ենք մեր կյանքը, դրանով մենք ցույց ենք տալիս բոլորին, հատկապես նաև ամենաթերահավատներին, թե որքան ուժեղ, զորեղ եւ համառցակ կարող է լինել կինը։ Եվ ամենակարևորը, դրանով մենք օրինակ ենք ծառայում եւ ոգեշնչում ենք այլ կանանց եւս,
դառնալու իրենց կյանքի առաջնորդը եւ կերտելու սեփական արժանապատիվ կյանքը։ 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 Կյանքը։